Ինչու է մեկ հարկանի տունը ավելի թանկ, քան երկհարկանին։ Տեսեք, սա ամենահաճախ տրվող հարցերից է։ Տուն կառուցելիս բոլորը փորձում են հասկանալ, թե որ տարբերակն է ավելի շահավետ։ Եկեք համեմատենք 100 քառակուսի մետր մակերես ունեցող երկու տուն։ Պետք է հասկանալ, որ տան կառուցման ամենաթանկ փուլերը հիմքն ու տանիքն է։ Եվ տրամաբանական է, որ մեկհարկանի տան դեպքում և հիմքի, և տանիքի մակերեսը երկու անգամ ավելի մեծ կլինի, քան նույն մակերեսն ունեցող երկհարկանի տան դեպքում։ Իհարկե, երկհարկանի տունն էլ ունի իր լրացուցիչ ծախսերը։ Դրանք հիմնականում կապված են աստիճանավանդակի կառուցման հետ, բայց որակյալ աստիճանավանդակը կարող է թանկ արժենալ։ Բացի այդ, աստիճաններից զբաղեցրած տարածքը ամբողջությամբ չի օգտագործվում, ըստ երևույթի այդ քառակուսի մետրերը համարվում են վատնված։ Այնուամենայնիվ, ընդհանուր հաշվարկով նույն մակերեսն ունեցող երկհարկանի տան կառուցումը մոտ 30%-ով կարող է ավելի մատչելի լինել, քան մեկհարկանի տան կառուցումը, հատկապես երբ ընտրել ես ճիշտ կառուցապատողի։